Բարևձեզ Ֆակտոր TV հյուրը Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման վարչության անդամ Ավետիք Քերոբյանն է, բարևձեզ պարոն Քերոբյան։ Հայաքվեն ընտրություններն ինչքան հասկացա, մասնակցելու է պարոն Արման Թաթոյանի միասնության թվեր նախաձեռնության հետ, որը ենթադրում եմ կուսակցություն կդառնա։ Մենք տեսնում ենք օրինակ նա ձեր վարչապետի տեխնացուն է, չէ՞, այդպես եմ հասկանում, թե դեռ վերջնական չունեք այդ հարցի շուրջ կոնսենսուս։ Այո, այդպես է։ Ձեր վարչապետի Պարոն Թաթոյանը երբ որ հայտարարեց իր քաղաքական հայտի մասին, դեռևս նոյեմբեր ամիսներ կամ հոկտեմբերի վերջը լավ չեմ հիշում, այո, հայտարարվեց, որ նա վարչապետի տեխնացուի որպես առաջադրվել, եւ մենք այս փետրվարին կնքեցինք եւ դրա մասին հրապարակային հայտնեցինք քաղաքական համագործակցության ուշագրի մասին, որը շրջանակներում ինչ այժմ իրենց հետ համագործակցում են։ Շատ լավ, տեսեք, շնորհակալ եմ այդ ճշգրտման համար։ Ինչպես եք դուք նրա շանսերը գնահատում, որովհետև եթե ասես աճ գցենք օրինակ Միջազգային Հանրապետական ինստիտուտի հարցման տվյալների վրա 1%-ի սահմանում էր, եթե չեմ սխալվում, պարոն Թաթոյանի վարկանիշը, Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան ակնհայտորեն ավելի շատ ձայներ կհավաքեն 11%, 4% եւ 2%։ Արդյոք չեք մտել մի խաղի մեջ, որտեղ ընդդիմադիր այլ տեխնացուներ ավելի մեծ շանսեր ունեն։ Երբ մտնում ես քաղաքական պայքարի մեջ, պետք է նախ ձևակերպես քո արժեքները եւ շահերը, եւ մենք մեր շահերը ձևակերպել ենք Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային շահերին համահունչ։ Սրանից մի քանի շաբաթ առաջ Հայաքվեն ներկայացրեց ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգը, որտեղ մենք այո մեր եւ մեր հետ համագործակցող փորձագետների, հետազոտողների հետ համատեղ ձևակերպել ենք Հայաստանի ազգային շահերը։ Եվ պարոն Թաթոյանի հետ մեր համագործակցությունը հենց դրա շուրջ է։ Եվ իրականում պետք է ասեմ, որ մենք քիչ, եթե ոչ եզակի քաղաքական ուժերից ենք, որ այդպիսի աշխատանք նախաձեռնել ենք, որովհետև եթե դու քաղաքական ծրագիր ես ներկայացնում առանց հավատամքի, քաղաքական հավատամքի եւ գաղափարախոսական գաղափարի հենքի, քո քաղաքական ծրագիրը ընդհանրապես նախընտրական խոստումներ են։ Դուք եք գրել, թե էլի իսրայելցի փորձագետ։ Չէ, մենք գրել ենք Դուք եք գրել։ Այո, Հայաստանի հայկական փորձագետների, հայկական հետազոտողների հետ միասին։ Ամեն դեպքում հայացքի տարբերություն կլինի, չէ՞։ Իհարկե հետազոտել ենք եւ միջազգային փորձ, այսինքն այլ երկրների փորձը, որտեղ դա երկրներ են գրում, հա, պետություններ են գրում ազգային անվտանգության ռազմավարություններ, եւ պետք է հիշեցնեմ մեր ունկնդիրներին եւ դիտողներին, որ մի քանի այդպիսի փորձ արել են նախորդ իշխանությունները եւ 2007 թվականին երբ նախագահի հրամանագրով գործողության է դրվել այդ ազգային անվտանգության ռազմավարությունը եւ 2020 թվականին եւ 2019-ին ստեղծվեց աշխատանքային խումբ, որը այնուհետև պետք է դա փոխանցեր, կարելի ասել, կառավարությունը, որը ի վերջո ներկայացրեց այդ ազգային անվտանգության ռազմավարությունը, բայց առաջինը դա իրավական կարգավիճակ չստացավ եւ երկրորդը իրականում աշխատանքային խմբի աշխատանքից հետո այն վերածվել էր պատկերազարդ գրքույկի, որի մեջ ամենամեծ հատվածը դա այն ժամանակ էլ այսօր էլ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի ուղերձն էր։ Եվ 3 ամիս հետո ընդամենը այդ 3 ամիս չանցած այդ փաստաթղթի հրապարակումից հետո սկսվեց 20 թվականի պատերազմը, Հայաստանի անվտանգային իրավիճակը կտրուկ փոխվեց, միջավայրը կտրուկ փոխվեց։ Պաշտոնյանը վերջերս ասաց դրանով չենք առաջնորդվում։ Եվ հանցագործություն կատարեց, հա, որովհետև այո, դա հանցագործության ինքնախոստովանություն է, այլ պարագայում պետք է նաև ասել, թե ինչով են առաջնորդվում, եւ նույնպես խոստովանեց, իհարկե ժամկետանց է, եւ անմիջապես իրականում երբ որ անվտանգային միջավայրը երբ որ այդպիսի փաստաթուղթ է հրապարակում եւ անվտանգային միջավայրը այդ կտրուկ փոփոխության է ենթարկվում, պետք է անմիջապես ձեռնամուխ լինես դրա թարմացմանը, որտեղ դու ներկայացրել ես քո անելիքը։ Իրականում այդ ռազմավարությունն է, հենց անելիքն է, հա։ Դրանից իհարկե պետք է բխեն մնացած բոլոր ռազմավարությունները, կլինի դա թվայնացման ռազմավարություն, կիբերանվտանգության, թե առողջապահության կամ սոցիալական զարգացման կամ սոցիալ-տնտեսական զարգացման։ Դրանից են բխում։ Եվ մնացած բոլոր ռազմավարությունները իրականում այսպես ոտերը կախ էին գցել, մինչև դա կարվեր կվերջացվեր, նոր դրանից հետո պետք է արդեն կառուցվեին եւ կազմավորվեին մնացած ռազմավարությունները։
21 թվականին տեսեք փետրվարին այս նույն կառավարությունը հրապարակեց թվայնացման ռազմավարությունը, որը ժամկետ անցեր, այսինքն ժամկետները խախտվել են, որովհետև ժամկետներ էին դրվել այն ժամանակվա այսօրվա փոխվարչապետ Մայր Գրիգորյանի կողմից մինչև 19 թվականի օգոստոսի 30-ը։ Բտան նախարարությունը այն ժամանակվա իր վրա վերցրեց, ես եմ դրա մասը կազմել, նախարարության ռազմավարություն, որը իրականում հակասում է այսինքն ռազմավարությունների սկզբունքին, իրանք պետք է լինեն ոլորտային ռազմավարություններ։ Որոշեց, որ նախարարության ռազմավարություն պետք է գրի, դա մերժվեց, հերկվեց, հետո այդ գնացին, ասենք, այնտեղ թվայնացման էր, տեխնոլոգիական զարգացման եւ ռազմարտությունաբերության, էլի կարող է ինչ-որ բաներ կար, բայց 21 թվականի փետրվարին բերեց ներկայացած թվայնացման ռազմավարություն, որի շրջանակներում մինչ այսօր ոչ մի բան չի արվել։ Կնայեք իմ հարցը մի քիչ Հիմա բերենք քաղաքական, այո, քաղաքական գալիս ենք նրան։ Հա, ձեր նաև դուք իհարկե նպատակ ունեք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը հեռացնել, բայց նաև ընդդիմադիր ձայների համար եք մրցակցում։ Ես այս հարցս համալրեմ։ Պարոն Քերփյան, կնայեք, լինելով նաև ազգայնական գաղափարախոսություն գրող ազգային, լավ։ Հայաքվեն նաև ինչքան գիտեմ պարոն Թաթոյանենք, դուք նաև այդ սեգմենտի հետ եք մրցակցում, որտեղ դիրքավորված է, ոնց հասկացա, Ռոբերտ Քոչարյանի ուժը, Կարապետյանի, Սարգսյանի ուժը չի մասնակցում, Սերժ Սարգսյանի։ Ուզում եմ ասեմ, ընդդիմադիր հիմնական շատ ուժեր այդ դաշտում են կենտրոնացած, ստացվում է դուք նաև մրցակցելու եք այս ուժերի հետ։ Ոնց եք ձեր շանսերը գնահատում։ Տեսեք, կարելի է ասել, որ մրցակցում ենք, բայց մրցակցում ենք առաջին հերթին այսօր իշխանությունը զբաղեցնող եւ իրականում իշխանությունը զավթած, հա, ուժի հետ, որովհետեւ սահմանադրության բազմաթիվ խախտել չի մնացել երևի հոդված, որ սահմանադրության չի խախտել այս իշխանությունը եւ իրականում իշխանությունն էլ ասել դժվար է, որովհետեւ Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային շահերը այն այլևս չի ներկայացնում։ Մենք փորձել ենք ձևակերպել այդ շահերը եւ ներկայացնում ենք այդ շահերը։ Հիմա թե ինչքանով ենք մրցակցում Ռոբերտ Քոչարյանի գլխավորած կամ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժերի հետ, դժվար է ասել, որովհետեւ իրականում ունենք նաեւ գաղափարական լիքը տարբերություններ եւ այս ընտրությունները 26 թվականի ընտրություններ ոչ թե նրա մասին են, որ մեկը մեկի ձայն փախցնի, այլ իրականում մոբիլիզացնի ընտրազանգվածը, ընտրողին իրեն դրական առաջարկ ներկայացնելով։ Իսկ ինչով է տարբերվում այդ ուժերից, պարոն Քերոբյան։ Մենք ներկայացնում ենք Ռոբերտ Քոչարյանի ուժից, Սամվել Կարապետյանի ուժից, ո՞րն է ձեր հիմնական տարբերությունը։ Մենք ներկայացնում ենք դրական առաջարկ։ Մենք ընտրողի համար եւ չեմ ուզեի ասել ընտրողի փոխարեն, բայց ընտրողի համար ձևակերպել ենք ազգային շահը, ձևակերպել ենք ազգային անվտանգության սպառնալիքները եւ դրանից բխող ռազմավարական նպատակները կամ հակառակը պետք է ասել, սպառնալիքները վերլուծել ենք, ձևակերպել ենք շահերը եւ դրանից բխող ռազմավարական նպատակները եւ ներկայացնում ենք քաղաքական ծրագիր հենց դրանից բխող։ Իսկ ընտրողին մենք ներկայանում ենք ոչ թե սին նախընտրական խոստումներով, այլ այնպիսի ծրագրով, որը մենք պատրաստ ենք նաեւ ներկայացնել հաջորդ իշխանությանը բացառությամբ ներկաներին, որովհետև ներկաների հետ ոչ մի հույս չենք կապում։ Հաջորդ իշխանությունը նաև նրանց համար ենք աշխատել։ Կնայեք մի զուտ ձեր տեսակետը, ես հասկացա, մոբիլիզացիայի մասին խոսեցիք ընդդիմադիր դաշտի։ Ենթադրենք միասնության թևերը անցնում է խորհրդարան կամ այն դաշինքը ուժը, չգիտեմ, որ ի վերջո կունենաք դուք պարոն Թաթոյանի կամ միգուցե այլ ուժեր միանան եւ ձեր հավանական կոալիցիոն գործընկերները պարոն Քոչարյանի եւ Սամվել Կարապետյանի ուժերն են, այլապես այսպես ընդդիմություն չի կարողանա կոալիցիա կազմել եւ հեռացնել իշխանության։ Դուք կկազմեք կոալիցիա այդ ուժերի հետ։ Ես չեմ ուզում քաղաքական կանխագուշակումներ անել։ Չէ, ձեր տեսակետը։ Եվ իհարկե չեմ էլ ուզի ներկայանալ որպես թեթևամիտ քաղաքական գործիչ, որը ձուկը ջրում դեռ առևտուր է անում։ Պարոն Թաթոյանը այս վերջերս ներկայացրեց իր տեսակետը նախկին նախագահներից մեկի հետ կապված, որը ես անձնապես ինչ որ չափով կիսում եմ, ինչ որ չափով այնքան էլ չէ։ Պարոն Քոչարյանի հետ։ Քոչարյանի հետ կապված, այո, նախորդ նախագահներից, նախկին բոլոր նախագահներից միայն Ռոբերտ Քոչարյանն է իր դեմքով մասնակցում, այո։ Եվ պետք է ասեմ, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանը արդեն մեկ անգամ այսպես հաղթել է ընտրություններում, չասեմ հաղթել է մեծամասնությունը ձևավորել, բայց զգալի քվե է ստացել եւ այդ քվեն քաղաքական արդյունքի իրականում չի վերածվել։ Դա իմ ազնական կարծիքն է, հա, եթե դա նշանակում է երկրորդ անգամ պետք է նույն խաղի մեջ մտնել։ Իր որոշումն է եւ ես դեմ եմ բոլոր այն արտահայտություններին, որ այս կամ այն քաղաքական գործիչը իրավունք չունի
մասնակցելու ընտրություններին։ Պարոն Թաթոյանն էր նրան ասում իմ մասնակցի, դրա հետ եք դեմ։ Պարոն Թաթոյանը նաև իր անձնական կարծիքն է արտահայտել, որ այո, այն գործիչները, որոնք նախորդ ընտրական կամ միջընտրական շրջանում իրենց ստացած քվեն քաղաքական արդյունքի չեն վերածել, պետք է մտածեն, արդյոք ճիշտ է իրենց հաջորդ մասնակցությունը։ Այսինքն դուք կիսում եք պարոն Թոթյանի այդ կոչը Քոչարյանի, որ մի մասնակցի ընտրություններին, թե չեք կիսում։ Կոչ երբեք չի անի, բայց դա քաղաքական գործ չի եւ քաղաքական շարժման առաջնորդի կարելի ասել մենաշնորհ իրավունքն է։ Կոչ անել կամ չանել։ Այ գիտեք ինչու է։ Ինձ անձամբ չի խանգարում։ Ասում են նա Փաշինյանին ուժեղացնում է Քոչարյանը իր մասնակցությամբ։ Դա այդպես մեկնաբանել ես չէի ուզի, որ Փաշինյանին ուժեղացնում է, բայց իրականում այսօր առաջնային խնդիրը իմ կարծիքով ընտրազանգվածին կամ ընտրողին, բոլոր ընտրողներին դրական ծրագրեր, դրական առաջարկ ներկայացնելն է առաջնային խնդիրը, որպեսզի տանը մարդ չմնա։ Մեր ամենամեծ խնդիրը մինչ այսօր եղել է այն, որ եղել է ընտրողների մի մեծ քանակություն, հա, տոկոս, որը չի մասնակցել ընտրություններին եւ իր քաղաքացիական դիրքորոշումը չի հայտնել եւ քաղաքական դիրքորոշումը չի հայտնել։ Եվ ես ինքս անձամբ ջատագով եմ ուղիղ ժողովրդավարության, բոլորի ուղիղ մասնակցության եւ շահերի բոլոր նշանակալի խմբերի, ընդ որում դա ենթադրում է ոչ թե 4% ընտրական շեմ կուսակցությունների եւ 8 կամ 10% ընտրական շեմ դաշինքների համար, այլ 1% ընտրական շեմ, որպեսզի հատվածականությունը շատ մեծ հատվածականություն, ասենք թաղային հետաքրքրությունը չգան ներկայացված լինեն ազգային ժողովում, այլ ներկայացված լինեն իսկապես շահերի նշանակալի խմբերը ներկայացնող քաղաքական ուժերը։ Եկած ներկայացված լինեն ազգային ժողովում եւ ուղիղ ժողովրդավարությունը դրանով չի սահմանափակվում, հա, եւ բոլորին դեմ տարբերակն է իմ կարծիքով անհրաժեշտ, որպեսզի դա նաեւ քաղաքական դիրքորոշում է։ Դա կուսակցություն, դա քաղաքական դիրքորոշում չէ, հա։ Քաղաքական դիրքորոշումը տեսնում եք, թե չէ, բոլորին դեմ կարգախոսով ստեղծել կուսակցություն, վերցնելու բոլորին դեմ տեսեք, քաղաքական գործիչները, որոնք որ իրենք քաղաքական արդյունք չեն ձևավորել այս ընթացքում, իրենք դա փորձում են ներկայացնել որպես ընտրողի մոլորության փորձ եւ այլն։ Բոլորի դեմ շարժման մեջ եւ կուսակցության մեջ, որը արդեն գրանցվել է, միջալոց գրանցվել է հենց այդ պատճառով, որ մոլորեցնող չէ եւ շփոթեցնող չէ, որովհետեւ նախ այդպիսի անունով ոչ հասարակ կազմակերպություն կար մինչեւ այդ, ոչ էլ ընտրաթերթիկում, որտեղ ընտրաթերթիկ էլ չունենք, որտեղ տարբերություն հնարավորություն լինի բոլորին դեմ քվեարկելու, որովհետեւ այդ հնարավորությունը բոլորին դեմ քվեարկելու վաղուց վերացվել է, այդ շփոթեցնող եւ մոլորեցնող չէ այլևս։ Իսկ ինչ վերաբերում իրենց քաղաքական օրակարգին, իրենց քաղաքական օրակարգը հայկվեի քաղաքական օրակարգի մի մասն է կազմում։ Եվ կառավարման ձևի փոփոխությունը եւ այդ կայուն մեծամասնության չեղարկումը, հա, որը իրականում ես կարծում եմ, որ չարիք է մեզ բերված, որովհետեւ իրականում դա վերացրել է հաղորդակցվելու եւ քաղաքական այսպես կոնսուլտացիաների եւ քաղաքական համաձայնությունների մշակույթը մեզանում, հա, եւ ընտրական շեմի իջեցումը 1%-ի եւ բոլորին դեմ քվեարկելու հնարավորությունը, որովհետեւ դա նույնպես քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշում արտահայտելու մի ձև, որից զրկված է այսօր ժողովուրդը, ընտրողը։ Իսկ ինչ վերաբերում է իրենց, ասենք, քաղաքական օրակարգին, ես էլի կրկնեմ, մենք ներկայանում ենք դրական առաջարկով, ներկայանում ենք եւ անվտանգության ոլորտում, եւ մշակույթի, եւ կրթության, եւ սոցիալ-տնտեսական ոլորտում դրականը բերող առաջարկություններ։ Գնահեք, պարոն Քյարփյան, մի հարցել, մենք ընտրություններին ընդառաջ ձեր ուժից էլ այսպես անպայման կունենանք հյուրեր, պարոն Թաթոյանի դեպ ուղարկել ենք հրավեր, սիրով կսպասենք։ Մի հարց, այս արտաքին կոմպոնենտը չենք կարող բացառել եւ հերքել հայաստանյան դիսկուրսի վրա, մինչև վերջերս Հայաստանի իշխանության տարբեր նաև, չգիտեմ, քաղաքական ուժեր, հասարակական գործիչներ ասում են, որ Ռուսաստանը այստեղ ունի ֆավորիտ ուժեր, այսպես պայմանական ռուսամետ ուժեր, եւ այդ ուժերը, որոնք թիրախավորվում են որպես ռուսամետ, հերքում էին։ Պուտինին լսեցիք, ասեց, ըստ էության Փաշինյանն հորդորում էր թույլ տալ իր իսկ բնորոշմամբ ռուսամետ ուժերին մասնակցել ընտրություններին, անգամ նրանց, ովքեր կալանավորված են,
Ռուսաստանի անձնագիր ունեն, ինչ որ շատերը հասկացան, որ Սամվել Կարապետյանն է ակնարկում, այ ձեր կարծիքով ինչու է այդքան բաց Պուտինը նման հայտարարություն արել։ Տեսեք, Եվ դա ում օգտին էր, տեսեք Հայաստանում կա Հանելուկի պես անթակույց մեկ քաղաքական գործիչ, դա Նիկոլ Փաշինյանն է։ Անթակույց ռուսամետ քաղաքական գործիչ, դա Նիկոլ Փաշինյանն է, որը անթակույց կերպով այս վերջին 8 տարիների ընթացքում խնդրել եւ ստացել է Վլադիմիր Պուտինի քաղաքական աջակցությունը, չմոռանանք եւ մինչեւ պատերազմը 20 թվականի եւ պատերազմից հետո եւ այսպես կոչված հեղափոխությունից իսկ իրականում իշխանափոխանցումից հետո անթակույց կերպով ստացել է քաղաքական աջակցություն Վլադիմիր Պուտինից։ Խնդրել է նաեւ հիմա էլ այս այցից առաջ խնդրանքով էր դիմել այս այցի հետ կապված եւ նույնիսկ չէր թաքցրել, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում ինքը իրավահավասարություն ոչ ակնկալում է, ոչ էլ պատրաստվում է պահպանել։ Հիմա Պուտինը ում աջակցեց այս հայտարարությամբ, ինչ է։ Փաշինյանին։ Թե ռուսամետ ուժերը։ Չէ, կրկնում եմ, ամենառուսամետ գործիչը դա Նիկոլ Փաշինյանն է։ Ամենառուսամետ գործիչն է, որովհետև ինքն է անթակույց կերպով խնդրում եւ ստանում Ռուսաստանի աջակցությունը։ Գնայք, բայց Պուտինը հարվածի տակ չդրեց այն ուժերին, անգամ պարամետրեր էր թվարկում ռուսաստանցի այդ պարագայում դժվար է իրեն Ռուսաստանի, որը կանոնավորված է։ Միայն Սամվել Կարապետյանը չէ, որ իր քաղաքական հայտարարությունների համար այս ընթացքում կանոնավորվել է։ Ռուսաստանի անձնագիր ունեցող, որը մասնակցելու խնդիր ունի։ Դե տեսեք, մասնակցելու խնդիր ունի, դուք էլ մեկնաբանում եք, որ Պուտինը հարվածի տակ դրեց, ինչով արդեն իսկ հերքում եք ինքներդ ձեզ, որ Պուտինը աջակցում է նրանց, որովհետև Պուտինը փաստացի կերպով Պուտինը փաստացի աջակցեց Նիկոլ Փաշինյանին, չհիշեցնելով նրան իր սահմանադրախախտ լինելը եւ չմեղադրելով նրան հապկի վրա տակար գլորելու կամ քար գլորելու, ինչպես մենք ասում ենք, հա, այն դեպքում, երբ որ ինքը չէր կատարել իր սահմանադրական պարտականությունները։ Ես հիշեցնեմ, այս իշխանությունը 19 թվականից սկսած հապկ է ձաղկում եւ այլն, 22 թվականի հունվարին Հայաստանի նախագահությամբ հապկը Ղազախստանում իրականացնում էր իր կանոնադրությունից դուրս գտնվող գործողություններ 22 թվականի հունվարին 22 թվականի սեպտեմբերին եւ դրանից էլ առաջ հապկի անդամ Հայաստանի վրա տեղի ունեցել զինված հարձակում 21 թվականի նոյեմբերին 21 թվականի մայիսին այդքան էլ զինված չէր բայց 22 թվականին սեպտեմբեր ամսին Գեղարքունիքից մինչև Սյունիք Հայաստանի վրա տեղի ունեցել զինված հարձակում առանց հայտարարելու պատերազմ Հայաստանից ռազմակալվել են տարածքներ խլվել եւ այսօր էլ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ ամրանում է այդ տարածքում ես ինքս եմ տեսել որ դա Թուրքիայի աջակցությամբ է տեղի ունենում ամրանում է այդ տարածքում ուրեմն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 119-րդ հոդվածը ասում է որ Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման դրա սպառնալիքի կամ պատերազմ հայտարարելու դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարում է ռազմական դրություն, իրականացնում է մասնակի կամ ամբողջական զորահավաք։ Ոչ մի պարագայում, ոչ մի դեպքում 20 թվականից այս կողմ Հայաստանի Հանրապետության կառավարություն կոչվածը ռազմական դրություն չի հայտարարել։ Արցախի թեմայով արեցին, չէ՞։ Հա, 20 թվականից այս կողմ, 20 թվականից այս կողմ։ Երբ Հայաստանի Հանրապետության տարած 20 թվականին, այո, պատերազմից հետո ռազմական դրություն չի հայտարարվել, զորահավաք մասնակի կամ ամբողջական չի հայտարարվել, չի արվել։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարություն կոչվածը խախտել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը 119-րդ հոդվածը, որը ոչ թե հայեցողական է, այլ պարտադիր բնույթ ունի։ Ասում է հայտարարում է ռազմական դրություն եւ իրականացնում մասնակի կամ լրիվ զորահավաք։ Ոչ են արել, ոչ էլ։ Հույսը հապկի վրա են դրել երևի, պարոն Քերոբյան։ Դրանից հետո վիճում էին տարբեր տեսակի քաղաքական գործիչներ։ Արդյոք հապկի կանոնադրության ճիշտ հոդվածով է Հայաստանը դիմել հապկին եւ արդյոք հապկը իրականացրել իր դաշնակցային պարտականություն թե ոչ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի իրականացնել սահմանադրությամբ իրեն պարտադիր բնույթ ունեցող գործողությունները։ Իրեն ոչ թե լիազորված, այլ պարտադրված գործողությունները։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը խախտել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը խախտել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, իսկ մենք վիճում ենք արդյոք ճիշտ հոդվածով է դիմել հապկին թե ոչ։ Արդյոք հապկը իր կանոնադրական գործողությունները կատարել թե ոչ։
Ես անիմաստ եմ դա համարում եւ անիմաստ եմ համարում Ռուսաստանից, ասենք, դաշնակցային գործողություններ պահանջելը, երբ այս կառավարությունը իրեն գործընկեր է համարում Հայաստանի վրա ագրեսորներին, Հայաստանի նկատմամբ ագրեսիա գործած պետություններին, Հայաստանի Հանրապետությունից տարած խլած պետություններին եւ մյուս կողմից էլ, ասենք, մեղադրում է իր դաշնակցային հարաբերություններ ունեցող այլ պետություններին, իրենց դաշնակցային պարտականությունները չկատարելու մեջ։ Հայաստանը պետք է Եվրամիության անդամ դառնա եւ ԵՏՄ-ից դուրս գա, թե ոչ, ձեր կարծիքով։ ԵՏՄ-ը պետք է շարունակենք։ Իմ կարծիքը առաջին հերթին Հայաստանի իշխանությունները ժողովրդի հետ միասին պետք է ձևակերպեն ազգային շահերը։ Հիմա հայակվեն ձևակերպել այդ ազգային շահերը, բայց դա մի քաղաքական ուժի կամ քաղաքական ուժերի մի փոքր խմբի գործը չէ։ Դա պետք է անեն բոլորը, համատեղ եւ համահունչ։ Այն անվտանգային միջավայրին, այն սպառնալիքներին համահունչ, որը այսօր մեզ սպառնում են։ Մեզ իրականում պետք է հասկանանք, գոյաբանական սպառնալիքներ են սպառնում։ Գոյաբանական վտանգներ կան, հա, թուրքական պետությունների համագործակցության քարտեզում Հայաստանը գոյություն չունի։ Եթե Եգիպտոսը կա, օրինակ, թուրքական աշխարհի թուրքական գործոնի ազդեցության քարտեզում իր սահմաններով, Հայաստանը այնտեղ նույնիսկ որպես տեղանուն գոյություն չունի։ Իսկ մենք պետք է հասկանանք, թե մեր վրա, մեր ինքնության վրա հարձակում գործող, մեր ինքնությունը Արցախում, Արևմտյան Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում ոչնչացնել ուզող կամ ոչնչացնելու գործողություններ իրականացնող պետությունները ինչ ունեն իրենց մտքում, իսկ իրենց մտքում չկա Հայաստան։ Չկա Հայաստան իրենց մտքում, չկա Թրիպ, կա Զանգեզուրի միջանցք առաջին հերթին, ճակերտներով ասում իրենց մեջ բերելով, հա, իսկ երկրորդ հերթին Սևանի կիսում ջրային ռեսուրսների վրա վերահսկողություն, Հայաստանի տարածքի փոքրացում, որը արդեն իմիջիայլոց իրենք արդեն անում են, հա, եւ Հայաստանի որպես ազգային եւ պետական միավորի ոչնչացում։ Հիմա մենք ասում ենք հետեւյալը, որպես քաղաքական ուժ եւ քաղաքական ուժերի համախումբ, ասում ենք հետեւյալը, մենք պետք է ձևակերպենք մեր ազգային շահերը եւ յուրաքանչյուր գործողություն պետք է բխի դրանից։ Սերժ Սարգսյանը երբ որ մի գիշերվա մեջ որոշում կայացեց, որ մտնում է ԵԱՏՄ-ի մեջ, ինչ իմիջիայլոց նույնպիսի գործողություն է իրականացել, երբ որ մտնում էինք ՀԱՊԿ-ի մեջ։ Ինքը դա չէր բխում Հայաստանի ազգային շահերից, որովհետեւ այդ ազգային շահերը ձևակերպված չէին, բոլորի համար չէր, որ հասկանալի էին։ Այլապես չէր լինի դրա նկատմամբ քաղաքական դիսկուրս եւ կարծիքների տարանջատում։ Քանի որ ոչ այդ շահերն են հասկանալի, ոչ այդ շահերից բխող գործողություններն են պարզիվ թափանցիկ, կա այդ քննարկումը եւ կա այդ տարակարծությունը։ Հիմա ԵՄ թե ԵԱՏՄ, ես էլ չեմ կարող ասել, քանի մենք որպես ժողովուրդ, որպես ազգ համաձայնության չենք եկել մեր ազգային շահերի շուրջ եւ դրանից բխող ռազմավարական նպատակների շուրջ։ Քանի դեռ դա չենք արել որպես ամբողջություն, ոչ թե համակարծիք պետք է լինենք, այլ համերաշխ պետք է լինենք դրա հետ, հա, դրա շուրջ։ Քանի մենք չենք վերականգնել մեր հանրային համերաշխությունը, չենք վերականգնել ներքաղաքական ներդաշնակությունը, ելի եմ կրկնում, դա ոչ թե համակարծության եւ մի քաղաքական ուժի առաջնորդությամբ ինչ որ մեկ կամ այլ ուղղությամբ գնալու մասին է խոսքը, այլ ներդաշնակության գոնե քաղաքակիրթ խոսակցության մասին, քանի դեռ չենք պայմանավորվել, անիմաստ եմ համարում այս խոսակցությունները, ինչպես եւ Թրիպի կամ ԵԱՏՄ կամ ՀԱՊԿ կամ այլ կամ Շանհայի հարցերի վերաբերյալ։ Իմիջիայլոց լիքը հարցեր են հնչում, ասենք Թրիպին կողմ եք թե դեմ։ Իսկ ես ձեզ կարող եմ վստահաբար ասել, որ այս վարչախումբը այնքան ստախոս է եւ այնքան է ստախոսության մեջ բռնվել, որ վստահել չեմ նույնիսկ մենք ամեն ինչի մասին գիտենք, թե ինչ են պայմանավորվել, բանավոր կամ գրավոր։ Հիշեցնեմ, որ լիքը բանավոր պայմանավորություններ պարզվեց, որ եղել են 20 թվականի պատերազմից առաջ կամ հետո, որոնց հիման վրա զորքեր են հետ քաշվել ի հակադրում ստորագրված կամ հայտարարված փաստաթղթի։ Լիքը բաներ են տեղի ունեցել, որ պարզվել է, որ կան նաև գրավոր ինչ որ լրացումներ, հա, բաներ կան, որոնք որ ի հակադրում են պայմանավորությունների հայտարարվել են միակողմանիորեն զիջելով Հայաստանի Հանրապետության շահերը կամ Արցախահայության շահերը, ինչ ուզում եք ասեք։ Միակողմանիորեն զիջումներ են կատարվել եւ կատարվում են առ այսօր։ Վստահ եմ, որ դեռևս կան այնպիսի ականներ դրված, որոնց տեղերը չգիտենք։ Այս իշխանությունը ականապատել է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի ամբողջ տարածքը, այս կամ այնտեղ դնելով եւ
իրականում յուրաքանչյուր ցանկացած հաջորդ իշխանության համար ստեղծել է եւ շարունակում է ստեղծել անլուծելի խնդիրներ։ Որպեսզի հասկանալի լինի, ամփոփենք այս հարցով, կխնդրեմ, եթե բարձաբանելու կարիք տեսնում եք, դուք ինչ ձևաչափով եք մասնակցել ընտրություններին, նկատի ունեմ կուսակցություն է ստեղծվում, թե Հայաքվե խողովակով, թե Միասնության թևերն է դառնում կուսակցություն, թե դաշինք է, թե այլ ուժեր էլ կմիանան, կխնդրեմ այս մասով բարձրաբանել։ Հուշագիրը այն մասին է, որ Հայաքվեն Միասնության թևեր կուսակցության հետ միասին է գնում ընտրությունների։ Ընդ որում պետք է ասեմ, որ Միասնության թևերի հետ նմանօրինակ ունի, չէ, որպես կուսակցություն։ Այո, բայց համաձայնությունը կամ ամեն դեպքում, այսպես ասենք, մտադրությունը այն մասին է, որ կուսակցության հետ միասին է գնում, այսինքն մեկ կուսակցական ցուցակով, ամենայն հավանականությամբ։ Բայց պետք է ասեմ նաև, որ Հայաքվեից շատ առաջ, օրինակ, Շանթ Դաշինք կուսակցությունը, Շահին Հարությունյանի գլխավորությամբ, նույնպիսի քաղաքական համագործակցության ուշագիր է կնքել Միասնության թևերի հետ, այն ժամանակ քաղաքական նախաձեռնության եւ մաս է կազմում այս միավորի։ Շատ մոտ ապագայում վստահ եմ, որովհետեւ ժամանակ շատ էլ չի մնացել, ապրիլի 10-ից մինչեւ 23-ը պետք է կուսակցական կամ դաշինքային ընտրացուցակները ներկայացվեն։ Շատ ժամանակ չի մնացել, մինչեւ ամեն ինչ պարզ կդառնա։ Ամեն դեպքում քաղաքական կոնսուլտացիաները շարունակվում են։ Նա ուժեր կարող են միանալ ձեզ, թե չէ։ Կոչը արված եղել է, Հայաքվեն ինքը հոկտեմբեր ամսին հանդես եկավ ցեղասպանության հուշարձանի հուշահամալիրում հանդես եկավ քաղաքական ուժերին, ազգային դաշտում գործող քաղաքական ուժերին միասնության կոչով եւ մեր համագործակցության հուշագիրը եւ համագործակցությունը հենց դրա տրամաբանության մեջ է, շրջանակում չասեմ, տրամաբանության մեջ է։ Իսկ ԱԺԲ-ին կդիտարկեք ձեզ որպես գործընկեր։ Ես վերջին մի քանի ամսում ազգային ժողովրդական բևեռից որևէ քաղաքական գործունեության նշույլ չեմ տեսել իրականում։ Աշխատել որպես գործընկեր։ Միակ բանը, որ տեսել եմ, ավելի շուտ կարելի ասել, վերջի բանը, որ տեսել եմ, դա 2021-ին իրենց վարչապետ տեխնացով Վահե Գասպարյանի հայտարարություններ ԱԺԲ-ից հեռանալու մասին։ Դրանից հետո որևէ քաղաքական գործողություն իրենց կողմից չեմ տեսել, կոնտակտ չկա։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, վստահ եմ էլի ձեզ կհյուրընկալենք եւ ձեր ուժի այդ ներկայացուցիչների Factor TV-ում հյուրընկալել ենք Ավետիք Քերոբյանը։